Կառավարությունը ճանաչում է Բավարար իրավական հիմքեր Վանաձորի համայնքի ավականու լիազորությունները վաղաժամ կետ դադարեցնելու համար։ Այսօր Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ պատգամավոր Էդմոն Մարուկյանը նաման ぼ반դակությամբ գրավոր պատասխան է տացել տարածքային կառավարման եւ զարգացման նախարարից։ Սામանաձրական դատարանի որոշումից հետո, որով հակասամանաձրական ճանաչված տեղական ինքնակառավարման մասին օրենքի 69-րդ հոդվածի առիջին մասը, Լուսավոր Հայաստանը դիմել էր կառավարությանը պահանջելով Վանաձորի ավականու անդամների քեցի Ավելի բացակայության պայմաններում այս տարվա մարտից կայացած նիստերն անորինակ անջանաչել, դաթարեցնել ավականո լիազորությունները եւ արտահերտ ընտրություններ նշանակել։ Վանադոռի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Քրիստ Մարուկյանն ազատությանն ասած կանխատեսելի էր կառավարության պատասխանը, սակայն այս պահին դեռ չեն քննարկել իրենց հետագա անելիքները։ Երեք ազատության գիրակնորյա վերլուծականին տված հարցազրույցում Մարուկյանն ասել էր, որ նկատի են առնում բոլոր հնարավոր սցենարները։ Մեր որոշումներով հանդես գանք եւ կներկայացնեն մեր հետագա քայլերի մասին որովհետեւ դրանց մեջ որևէ սցենար չի պատհարվում այդ թվում նաև նիստերին մասնակցություն են։ Իհեցնենք, որ անցած տարի հոկտեմբերին կայացած ընտրություններից հետո ավականիում մեծամասնություն ունեցող ու իրենց անդիմադիր հర్చակած երեք կուսակցությունները՝ ռուսավոր Հայաստանը, բարգավաճ Հայաստանն ու հայկական վերածնունդը կոալիցիային կազմելու պայմանավորվել քաղաքապետ ընտրել ռուսավոր Հայաստանից Քրիստ Մարուկյանին, սակայն երբ Փակ գախնի քվեարկության արդյունքում քաղաքապետ ընտրվեց հանրապետական Մամիկոն Ասլանյանը, այդ երեք խմբակցությունները բոյկոտ հայտարարեցին ու ներկայացան ավական ու նիստերին։ Դրանից հետո նիստեր չէին կայանում քвори միջбацаկայության պատճառով։ Մինչ դեռ 6 ամիս անավարտում միայն հանրապետական եւ դաշնակցություն խմբակցությունների անդամների մասնակցությամբ նիստեր գումարվել էին։ Ընդդիմությունը կասկածի տակ առնելով դրանց օրինականությունը դիմել էր ղեկավար համանդրական դատարան։ Դատարանը նստին դիմադիրների նպաստավոր որոշում կայացրեց, որը հիմքեր stdcում Վանաձորում նոր ընտրություններ անցկացնելու համար։ Սակայն կառավարությունը փաստորեն չգնաց այդ քայլին։ Քրիստ Մարուկյանը անհիմն է համարում կառավարության մեր ճոխ պատասխանը եթե դուք անուն տեղական իշխանության ինչ որ մի փոքր իրավիճակի թքած են կենթադրենք համանadrության, համանadrականության պետության ճակատագրի վրա դրանով դուք ոչ մի պատիվ չեք բերում ոչ ձեզ, ոչ մեր պետությանը բայց դա մի բան է որը որ դժվար է անցալ և ընդունել հատկապես երբ որ խոսքը վերաբերում է իշխանություն կորցնելուն Դեռ նոր է պայմանավորված, որ ամեն կեր փորձում են արթարացնել ն ամեն ինչ որ տեղի ունեցել վանաձուրը։ Մեր գործողություններով անօրինականություն փնտրել կամահակա օրինական բան փտրել լրիվ կեղծ օրակարգ է մանավանդ եթե դա շեշտադրում են իրավաբանները Դեկտեմբերի 20-ին համայնքի ավականին կнтունի 2018 թվականի բյուջեն Լուսավոր Հայաստանը դեռ չի հստակեցնում կմասնակցի արդյոք այդ ցուցին թե ոչ Նախորդ օրնэл մենք ունեցանք բյուջեի բաց քննարկում ավականիների ներկայությամբ եւ ելի մեր ընդիմադիր կողմնկերները ներկա չէին ես որևէ կերպ չեմ ուզում մեկնաբանել որովհետեւ դրանք իմ կարծիքով բանականությունից դուրս կլինեն իմ մեկնաբանությունները